Այսօր էլի լուր տվեցին, թե հայ զինվորականը 200 դոլարի համար ռազմական գաղտնիք է ծախել թուրքերին։ Ասեմ կանխավ, որ ես չեմ հավատում դրան, ոչ այդ լուրին, ոչ դրանից առաջվա լուրերին, որ մարդկանց բռնում են գաղտնիքներ ծախելու համար թուրքերին և այլն։ Ես համարյա համոզված եմ, փաստ չունեմ, բայց ներքուստ անցուդարձ է իմանալով և ներքին և արտաքին, զգում եմ, որ այս ամեն ինչը հնարում սարքում են, որպեսզի մեզ ավելի բարոյալիք են, որպեսզի հայերին աշխարհով մեկ ցույց տան, թե դուք ինչքան զզվելի ցեղ եք, դուք կարող եք մեջներդ մարդ ունենալ հայ, որ 200 դոլարով, 1000 դոլարով, 10000 դոլարով նշանակություն չունի, ինչ որ միզերով սրբություն ծախի, այսինքն դուք սրբապիղ ցեղ եք, բոլորիս ենթագիտակցություն են ուղարկում այս նորություն մտամ սարքելով, թե հայերը ծախում են հայրենիքը, չեմ հավատում։ Ուրեմն հայերին բարոյալեկում են ոչ միայն այս տեսակ նորություններով, այլ օրինակ գանք են հիմա ամենավերևից, ինչի են հենց Նիկոլ դնում հայերի գլխին, որովհետև 10 միլիոնի միջից ավելի նսեմ ծծող բոզի ծնունդ չեն գտնում, դրա համար Նիկոլ են դնում ընդեղ, դրա համար Աննակա ագգարկա ծծող մերակ ունած, որ Դավոսից կին լիդերների ֆորումի մասնակցում, այսինքն լսսնում է հայերին, որ սա հաջորդ էտապում և ընդհանրապես ես էլ եմ լիդերը լինելու, այսինքն հիասթափվեք հայեր, ձեր լիդերները, ձեր ղեկավարները այս ծծողներն են, այս ագգարտեքն են, այս գանդոններն են, շարքայիններն են 200 դոլարով հայերենիք ծախող են, այսինքն էլ մի էլ մտածի, կարաս է 200 դոլարը վերցերու պախի, մեկը գանդոն ցեղա, ոչ մի ոգուտ չկա, մեկը վարի է այդ երկիրը, այ էս են անում էս տեսակ իպեր նորություններ, Պուտինի կանի բենակրուն եմ դրանց լավը, ինչ է կակնկալում, բայց ասենք զուտ տեսականոր են, ասենք թե իրավացի են, ասենք թե 200 դոլարով մարդը ռազմական գաղտնիքա զինվորը ծախում թուրքին, մար լավ, հելը փորձենք հասկանել ես, այդ ինչ վիճակի մեջ է այդ մարդը, բարոյական արժեքային համակարգով, հոգեբանությամբ, կենցաղով, կյանքով, ինչ հուսահատության ու հիասթափության մեջ պտի ապրած լինի մարդը, որ ասի 200 դոլար տամ ռազմական գաղտնիք ծախի, դուք պատկերացնում եք, այսպիսի երևույթի դեմը առնելու համար ընդամենը մի հատ օրենքա պետք ընդունել, մի հատ, այսինքն հայ մարդ, եթե քեքու վրա դուրս են գալիս օտար երկրյա, չգիտեմ ովքեր, ուզում են քեզնից գաղտնիքներ գնեն, դու անմիջապես կապվում ես ԱԾԾ-ին, ԱԾԾ-ն անմիջապես սկսում է դա վերահսկել, եթե ասում ես չէ 200, այդ դեպքում կարող են ԱԾԾ-ն քու հետ աշխատելով ասի չէ 200-ով չեմ ծախի, 2000-ով կծախեմ, 10000-ով կծախեմ, բազար-մազար, որ ավելի համոզիչ է լինի, որ դու գաղտնիք ծախող ես, և օրենքն էլ ապահովի սենց, որ եթե օրինակ 10000 դոլարով քեզնից ռազմական կամ եսիմիջ գաղտնիք եմ ուզում առնեմ, դու հայտնում ես անմիջապես ԱԾԾ-ին, պետական բյուջեից այդ 10000 դոլարը քեզ տրվում է, մենակ նրա համար, որ դու անմիջապես հայտնեցիր, ԱԾԾ-ն էլ եկավ, տեր կանգնես, դրանից հետո դու այդ խոսակցությունը թշնամիների հետ կարող ես վարել այնպես, ինչպես ԱԾԾ-ն կասի սենց ասա, նենց ասա, կամ իրանք կվերցնեն են քո ալուրից կպատասխանեն և այլ և այլ, ու փոխանակ օտարերկրյա շպիոնները քեզ ռասկրուտ կանեն, մեր ԱԾԾ-ն օտարերկրյա շպիոններին ռասկրուտկականի, դու էլ այդ փողոտ կստանաս, ինչքան քեզ առաջարկում են, այդքան կստանաս, 2 այդքան կստանաս, 10 այդքան կստանաս, ու էլ տեսեք դավաճանություն ու ծախել կլի, թե չես հասարակ բանն ինչի չեն անում, որովհետև չկա տենց բան, որտև բոզի զավակները ուզում են ցեղը բարոյալեք են, ոչնչացնեն երկիրը, այսինքն անկ մարդկանց հնի համոզում են, որ հույս չկա, արա հույս չկա, ղեկավարները տես ծծողներն են, երկիրը ծախել են, Արցախը ծախել են, հիմա երկիրը տեն մաս-մաս ծախում, ինչ կարաս վերցերու փախիտից։